Լույս է տեսել Մատենադարանի հայերեն ձեռագրերի մարցուցակի 8-րդ հատորը։ Հատորը Մատենադարանի ձեռագրագիտության և մարցուցակի բաժնի գիտաշխատողների 30 հոգանոց խմբի տևական և լարված աշխատանքի արդյունքն է։ Այն սկսվում է Հայտնի Գևորգյան հավաքածուի ձեռագրերի ներկայացմամբ։ Հատորում ընդգրկված է գիտական առաջնակարգ արժեք ունեցող 300 ձեռագիր։ Դրանք Գևորգ 4-րդ կաթողիկոսի հավաքած, հիմնականում 19-րդ դարավերջում Մայրաթորի միաբաններին պատկանած արժեքավոր ձեռագրերն են։ Հայ հոգևորականների գիտական հետաքրքրությունների նմուշները ներառում են հայ մատենագրության հնագույն շրջանից մինչև 19-րդ դարի վերջերը։ Հատկապես արժեքավոր է Գևորգ 4-րդի ջանքերով Մատենադարանում հայտնված 19-րդ դարակեսի Կարնո առաջնորդ Կարապետ արքեպիսկոպոս Բագրատունու ընտիր հավաքածուն, որի 93 մատյանների մեծ մասը վերցված է եղել Մուշի, Բաղեշի, Կարնո և Հարակից շրջանների վանքերից ու եկեղեցիներից։ Այս հատորների շնորհիվ ծիսական և ընդհանրապես եկեղեցական պաշտամունքային գրքերի ունեցած պատմագիտական արժեք ունեցող ամբողջ տեղեկույթը հրապարակ է գալիս։ Դրանք հիշատակարանների տեսքով են իհարկե դրսևորվում, ամբողջը հրապարակ է գալիս և պատմագիտական նպատակներ ունեցող հետազոտողները այլևս բուն ձեռագրերին դիմելու կարիք չեն ունենալու, որը կնշանակի մենք ձեռագրերի այդ տեսակ նյութը շրջանառության մեջ ենք դնում միանգամից ցուցակի տեսքով։ Հատորը Գևորգյան հավաքածուի ամբողջական նկարագիրը չէ, ընդհանուրը 1370 միավոր է, դրանք կներկայացվեն հաջորդ հատորներում։ Այս հատորից հնարավոր է օգտվել Մաշտոցի անվան և Մայրաթորի Մատենադարաններում, Հայաստանի մեծ գրադարաններում։ Ինչու նա Դևիդ Բեքհեմին վաճառեց Մադրիդյան Ռեալին, ինչպես Քրիշտիանո Ռոնալդուն դարձավ ամենապահանջված ֆուտբոլիստը։ Քանի տարի էին փորձում գուշակել ամենաերկարակյաց մարզիչի հրաժարականը։ Աշխարհի խաղերին ընդառաջ Երևան Productions ընկերությունը հրատարակել է Սեր Ալեքս Ֆերգյուսոնի «Իմ ինքնակենսագրությունը» գիրքը։ 2013-ին լույս տեսած ինքնակենսագրականը միանգամից բեսթսելեր դարձավ։ Այս պատմությունը լոկսպորտային չէ, այն հաջողության, լավ մենեջմենտի ու արտասովոր հոգեբանի պատմություն է, չպարտվող մարտիկի ու առաջնորդ դառնալու մասին։ Նրա շնորհիվ կարմիր սատանաների ակումբը ունեցավ ավելի նվաճումներ և ձեռքբերումներ, քան նախորդած 100-ամյա պատմության ընթացքում։ Թիմը նվաճեց Անգլիայի գավաթը, հաղթեց Պրեմիեր լիգայում և Չեմպիոնների լիգայում։ 1999-ին Եղիսաբեթ II թագուհին Ֆերգյուսոնին ասպետ օծեց, իսկ 2002-ին Սեր Ալեքսը գրանցվեց անգլիական ֆուտբոլի փառքի սրահում։ Ալեքս Ֆերգյուսոնը Մանչեսթեր Յունայթեդը ղեկավարեց 27 տարի, բրիտանական ֆուտբոլի մետրն ու պատրիարքը մարշչական իր կարիերայի վերջակետը դրեց հերթական հաղթանակից հետո։ Գիրքը բաժանված է թեմատիկ գլուխների 25 գլխից 6-ը, պատմում է այն անվանի ֆուտբոլիստների հետ համագործակցության և հարաբերությունների մասին, ում ֆուտբոլային կուրք և աստղ դարձրեց Ֆերգյուսոնի դիպուկ աչքն ու մարզչական տաղանդը։ Մի ամբողջ սերունդ ֆուտբոլիստների դաստիարակվեց Մանչեսթեր Յունայթեդում Ալեքս Ֆերգյուսոնի օրոք։ Դա շատ հետաքրքիր թիմ էր, որը նա ղեկավարում էր, որտեղ դա առանձին երևույթ է, իր ղեկավարած Մանչեսթեր Յունայթեդը։ Այնտեղ կար մարզական հոգի, չպարտվելու խասիատ, անընդունելի էր պարտվելը։ Այդ բնավորությունը պետք է մտներ բոլոր խաղացողների մեջ, դե ով պիտի դա դաստիարակեր, եթե ոչ մարզիչը, ինքը պիտի պիսին լիներ, չպարտվող, հաղթող, իր նպատակին հասնող։ Լեգենդար մարզիչի բացահայտումներով լի ինքնակենսագրականը հնարավոր է ձեռք բերել բյուրոկրատ գրախանութում և երևանյան մյուս գրատներում։ Իմաստուն բարի հեքիաթ վիպակ երեխաների մասին և երեխաների համար Անտարես հրատարակչությունը լույս է ընծայել անգլիացի հայտնի գրող Ռոալդ Դալի «Չարլին և շոկոլադի գործարանը» մանկական վիպակը, մանկության ուրախություններից մեկն էլ անպայման որևէ քաղցրավենիքն է։ Այստեղ դրանք հարյուրներով են հեղինակի անսահման երևակայությամբ, աչքիդ առաջ գոյանում են շոկոլադե գետեր, շաքարից մարգագետիններ, շպտացող կոնֆետներ, անվերջանալի սառնաշաքարներ։ Ամեն մեկը կերազեր այնտեղ լինել, բայց բախտը շփտում է 5 երեխայի, նրանց մեջ մեծահոգի և բարի սիրտ ունեցող աղքատ Չարլին, որ գրեթե պատահաբար է մուտքի ոսկյա տոմսակի տեր դառնում։ Կախարդական օրը շոկոլադի գործարանում բացահայտում է շատ կարևոր բաներ, թեպետ չկան գխապտույտ առաջացնող արկածներ, չկա սիրային պատմություն, փոխարենը կա բարոյախոսություն, շատակեր մի եղիր, մի չարաշահիր մաստակը, մի եղիր քմահաճ, ամբողջ ազատ ժամանակդ մի անցկացրու հեռուստացույցի առջև և կպարգևատրվես, այլապես կպատժվես։ Շատերը կարծում են, որ հեքիաթի համար չափազանց դաժան է, շատերն էլ կարծում են, որ ոչ ավելի, քան մյուս հեքիաթներում։ Բոլոր գրքերում, հա, երեխաներին, եթե ինչ-որ վատ բան են անում, այդ վատ բանը հետո իրենք կարողանում են ուղղել և ոնց որ թաց են դուրս գալիս ջրից։
Բայց օրինակ այս գրքում երեխաները, որոնք վատ բան են անում, վերջում ինչ-որ մի բան մնում է իրենց ամբողջ կյանքում, որ նրանց պետք է հիշեցնի, որ գիտես, եթե դու վատ բաներ անես, այդ վատ բաները կարող են իրենց հետևանքներ ունենալ։ Հեքիաթը հայերեն է թարգմանել Հասմիկ Սարիբեկյանը։ Հետաքրքիր, քաղցր և մի քիչ խրատական գիրքը հնարավոր է գտնել Բյուրոկրատ գրախանութում և Երևանյան մյուս գրատներում։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։